Հարգելի գործընկերներ, հարգելի մասնակիցներ, ուրախությամբ ողջունում եմ ձեզ այս գիտաժողովում, որը նվիրված է Հայաստանի Հանրապետությունում քրեական դատավարության առանցքային ինստիտուտներից մեկին՝ հարկադրանքի միջոցների քրեական դատավարական կարգավորման հիմնախնդիրներին։ Հարկադրանքի միջոցները հանդիսանում են քրեական արդարադատության կարևոր գործիքներ, որոնք մի կողմից ապահովում են վարույթի բնականոն ընթացքը, իսկ մյուս կողմից անմիջականորեն առնչվում են անձի հիմնարար իրավունքների և ազատությունների սահմանափակմանը։ Հենց այս երկակի բնույթն է, որ պահանջում է դրանց առավել զգույշ, համաչափ և իրավաչափ կիրառություն։ Ժամանակակից իրավական պետության պայմաններում առանձնահատուկ կարևորություն է ստանում այն հարցը, թե որքանով են գործող իրավակարգավորումները և իրավակիրառ պրակտիկան ապահովում անհրաժեշտ հավասարակշռություն, արդյունավետ և քրեական հետապնդման և մարդու իրավունքների պաշտպանության միջև։ Հայաստանի Հանրապետությունում իրականացվող դատաիրավական բարեփոխումների համատեքստում այս խնդիրները ստանում են նոր հնչեղություն և պահանջում են խորքային գիտական և գործնական վերլուծություն։ Այս գիտաժողովը կոչված է դառնալու մասնագիտական երկխոսության արդյունավետ հարթակ, վերհանելու առկա հիմնախնդիրները, քննարկելու միջազգային փորձը և նախանշելու ոլորտի հետագա զարգացման հնարավոր ուղղությունները։ Մաղթում եմ բոլորիս արդյունավետ և բովանդակալից աշխատանք։